Բարեցեց։ Դրանցն էր ստացեն, եթե նույն ուրախ իրատ բակա։ Մայիսի 4-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը հրամանագիր է ստորագրել ներման խնդրագրերի քննարկման արդյունքի մասին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի մամուլի ծառայությունից հայտնում են, որ համաձայն հրամանագրին ներում է շնորվել 11 դատապարտյալի, մասամբ ներում է շնորվել 29 հոգու, մերժվել է ներում շնորհել 87 դատապարտյալի, հաշվի առնելով նախկին դատվածությունները, ազատազրկման վայրից բացասական բնութագրությունը, կատարված հանցագործության բնույթը և հասարակական վտանգավորության աստիճանը։ Շարունակում ենք թողարկումը։ Թուրքիայի Քութահիա նահանգը 3 ողջ գիշեր ցնցվել է։ Բողազիչի համալսանի երկրաշարժերի ուսումնասիրության կենտրոնի տվյալներով 3 տեղի ունեցած 5.1-տասնյորդական մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժին 70 հետ ցնցում է հաջորդել։ Ցնցումներից ամենաթույլը եղել է 2.2-տասնյորդական, իսկ ամենամեծը 4.7-տասնյորդական մագնիտուդ ուժգնությամբ։ Խուճապար բնակիչները վախեցել են գիշերել տներում, նրանց մեծ մասը գիշերն անցկացրել է փողոցներում կամ ավտոմեքենաների մեջ։ Նրանք մեղադրել են տեղական իշխանություններին, որ իրենց պատշաճ ուշադրություն չեն դարձնում։ Հետաքրքրաշարժ նորություններ։ Ռեակտիվ մարդը թռչել է Ռիոյի վրայով։ Շվեցարիայի օդաչու Իվ Ռոսին սեփական ձեռքերով պատրաստած ռեակտիվ թևերով սավառնել է Ռիո դե Ժանեյրոյի վրայով, հաղորդում է BBC գործակալությունը։ Թռչող սարքն իրենից 4 ռեակտիվ շարժիչով թևեր է ներկայացնում։ Ռոսիի մեջքին ամրացված թևը ղեկ չունի, օդաչուն թռիչքի ժամանակ այն կառավարում է գլուխը և մարմինը շարժելով։ Ռիոյի վրայով ինքնաշեն թևով թռիչքը շվեցարական օդուժի նախկին օդաչուի առաջին թռիչքը չէ, ավելի վաղ նա արդեն փորձարկել է իր թռչող սարքը անցնելով Լամանշի մեծ կիրճի և շվեցարական ալպերի վրայով։ Իսկ ահա 97-ամյա ավստրալիացին ամենատարեց բուն ավարտած մարդն է աշխարհում։ Ավստրալիայի 99-ամյա բնակիչ Ալան Սթյուարտն այսօր կստանա նոր հարավային Ուելս նահանգի Սիդսի ու բժշկական համալսարանի մագիստրոսի կոչում, այսպիսով դառնալով բուն ավարտած աշխարհի ամենատարեց շրջանավարտը։ Ավստրալիացին ամենատարեց շրջանավարտի տիտղոսակիրն է դեռևս 2006 թվականից, երբ իրավաբանական որակավորում էր ստացել և ընդգրկվել Գինեսի ռեկորդների գրքում։ Սիդսի ու համալսարանի դասախոս Սոնա Բրաունի խոսքով իր տարեց ուսանողը կրթություն է ստացել հրակա ինտերնետի միջոցով։ ABC հեռուստարադիո կորպորացիայի հաղորդմամբ իր առաջին Սիդնեյի ատամնաբուժական համալսարանի դիպլոմը տղամարդը ստացել էր դեռևս 1936 թվականին, այնուհետև դոկտորական աստիճան ստացել Չիկագոյում, ինչից հետո մասնագիտությամբ աշխատել է Լոնդոնում, Սիդնեյում, սակայն 90 տարեկանում որոշել է կրկին դառնալ ուսանող, երբեք ուժ չէ կատարելագործել ուղեղը, ինքդ քեզ մարտարավեր նետել, ինչ որ բանի հասնելու ու նոր ընկերներ ձեռք բերելու համար, ասել է շրջանավարտը։ Այսօր Ազդան քաղաքի Օրհուս բնապահպանական կենտրոնում կայացավ դիտակետ և իրազեկ.am այլ ընտրանքային լրատվական կայքերի շնորհանդեսը։ Մանրամասները տեսանյութում։ Սեմինար շնորհանդեսին ներկային Հրազդանի երեխաների աջակցության հիմնադրամի երիտասարդները, ինչպես նաև երիտասարդական մարզային հիմնադրամի երիտասարդները, նաև լրագրողներ։ Երկու կայքերի դիտակետ և իրազեկ.am-ի գործառույթն ու նպատակը հանգամանալիս ներկայացրեցին լրագրողներ հանուն ապագայի կազմակերպության ծրագրի համակարգող Անուշիկ Ավետյանը և նույն կազմակերպության իրավաբան Գևոր Քայրապետյանը։ Ծրագիրը իրականացվում է Երևանի ՀՀԿ գրասենյակի կողմից ֆինանսավորմամբ և ԱՄՆ դեսպանատան ֆինանսավորմամբ, լրագրողներ հանուն ապագայի հասարակական կազմակերպության կողմից է։ Գրեթե բոլոր մարզերում փորձեցինք մեր իրազեկ.am և դիտակետ.am կայքերը ներկայացնել, և վերջին մարզը դա Կոտայքի մարզն էր, Հրազդան քաղաքը։ Մեր նպատակը ոչ միայն երիտասարդներին իրազեկել ներդրական գործընթացների մասին իրազեկ.am կայքի, այսինքն մեր համար տարիքային խումբ, թիրախային խումբ ի սկզբանե չի եղել, հա, բայց փորձում էինք շատ ներառել դիտորդներին, որպեսզի իրենք ավելի շատ իրազեկված լինեին իրենց իրավունքներից և փորձային ընտրությունների օր, եթե ինչ-որ հարցեր լինեն, կապ հաստատեն իրավաբանի հետ, և նաև լրագրողներ էին ու պարզապես քաղաքացիներ էին, հետաքրքիր էր անցնում, չնայած որոշ մարզերում անտարբերությունը նկատվում էր ընտրություններին, բայց ամեն դեպքում, հա, ամեն դեպքում կայացավ։ Դե բնականաբար, եթե կայքը կար, ընտրությունների հետ է հիմնականում կապված, ուրեմն իրավաբանի կարիքն է լինում, ավելի շատ լինում է խորհրդատվական առումով, այսինքն քաղաքացիները հիմնականում ուզում են իրազեկված լինել, և անգամ
շատ դեպքերում երբ որ կայք ներկայացնում ենք ուղակի որպես կայք ներկայացնելու համար լինում են շատ հարցեր հենց ընտրությունների ու իրավունքների հետ կապված բասա ինչ իրավունք ունի նա ինչ իրավունք ունի եւ այլն Իսկ լրագրողների հետ խնդիր նորից իրավական օրենքների հետ կապված խնդիր չի ասի ամենայն դեպս կա իրավահարաբերություն բնականաբար բայց դա չի կոչի խնդիր ուղղակի կա մոտեցում տարբեր մի կողմից կա երբեմն օրենքի ընկալման կամ օրենքի չիմացության խնդիր այս մեկը ասում եմ խնդիր օրինակ երբ որ չգիտեն վիրավորանքի համար ինչ է ասում զրպարտության համար ինչ է ասում դրանից որ իրանից ինչա ներկայացնում սա մի կողմից մյուս կողմից էթիկական որոշ հարցերին իրավական տենց իրավական կարևորություն տալու խնդիր կարող է լինի, հա, մեկը համաձայնի, մյուսը չհամաձայնի սրա հետ, եւ էթիկան որպես էլի համապարտադիր կանոն լրագրողի համար ամենայն դեպս որը համագործակցում է մեզ հետ, էլի դիտվում է տենց իրավունքի հետ համատեղ։ Իսկ ձեր կողմից նրանց օգնություն պարզաբանումներ լինում են։ Հա, բնականաբար հենց դրանում էլ կայանում է իմ աշխատանքը, որ եթե լինում է որևէ արձագանք քաղաքացիների կողմից կամ լրագրողների համար որևէ հարց, ապա ես հենց աշխատում եմ ինչքան հնարավոր է արագ գտնել օրենսդրական լուծումները դրանց համացանցում կլինի կամ օրենսգրքերում կլինի տպագիր ու մատուցել լրագրողներին ու քաղաքացիներին համապատասխանաբար Կայքերն հատկապես առանձնանում էին նրանով, որ գրեթե ներկայացվում էր ընտրական իրավունքի բոլոր կետերը։ Սեմինարին ներկա երիտասարդներին կայքերն հատկապես հետաքրքրեցին նրանով, որ այս կարգերը իմ կարծիքով բավականին հետաքրքիր կարգեր, հատկապես իրազեկեմը, որը ինձ թվում է ընտրողին բավականին մեծ ինֆորմացիա կտա եւ մինչեւ ընտրությունները եւ ընտրություններից հետո։ Այնտեղպես ինֆորմացիայի առումով բավականին մեծ գիտելիք կտա։ Իսկ մինչ այդ ծանոթ էիք։ Մինչ այդ գրեթե ծանոթ չէինք, սրանից հետո կամ պայման կօգտվենք։ Կային բաներ, որոնք նորություն էին։ Հա, հիմնականում եթե սայթին ծանոթ չէինք, մեծ բանը նորություն էր։ Այն դեպս հետաքրքրվենք նոր բաներն ավելի շատ կիմանանք։ Իսկ վերջում կայքերը ներկայացնողները հույս հայտնեցին, որ ներկա գտնվողները կիրազեկեն իրենց ծանոթներին այս կայքերի մասին եւ ակտիվ մասնակցություն կունենան նախընտրական եւ հետընտրական շրջանում։ Այժմ արձականում եք լուր, մայիսի 4-ին Ֆինլանդիան կմեկնարկվի ըմբշամարտի վերջին օլիմպիական վարկանշային մրցաշարը։ Ազատ ոճայինների պայքարում Հայաստանը ներկայացնում են Արթուր Արաքելյանը, Մուսա Մուրտազայլևը, Էդգար Ենոքյանը եւ Ռուսլան Բասիևը։ Տեղի ունեցել վիճակահանություն։ 60 կիլոգրամ քաշային Արթուր Արաքելյանը 1/8 եզդափակչի գոտեմարտում կմրցի մոնղոլ մանդախնարան Գանզորիգի հետ։ 74 կիլոգրամ քաշային Մուսա Մուրտազալիևը 1/16 եզդափակչում կգոտեմարտի հարավ կորեացի Յուն Սեոկ Լիի հետ։ 96 կիլոգրամ քաշային կարգում Էդգար Ենոքյանի առաջին մրցակիցը կլինի հունգարացի Գերգելի Սանդոր Կիսը։ 120 կիլոգրամ քաշային Ռուսլան Բասիևի մրցակիցն առայժմ հայտնի չէ։ Իսկ հա Հրազդանում ամսի 5-ին եւ 6-ին սպասվում են տեղումներ անձրևի տեսքով։ Այսօրվա համար այսքանը, ես հրաժեշտ եմ տալիս մաղթելով խաղաղ հանգստյան օրեր։ Ցտեսություն։